Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Տիկին Վարդանյան, հեսա ինքնավստահությունը կտեսնեք, հունիսի 7-ի գիշերը կտեսնեք ինքնավստահությունը, իսկ հիստերիկան ձեր ելույթում էր, իդեպ կարծում էի գոնե այդ 5-6 տարի առաջ Տիկին Ղազարյանին թիրախավորելու ժամանակ պետք է հագեցած լինեիք, նորից ինչու եք թիրախավորում ազգային ժողովի ամբիոնից չեմ հասկանում, կհիշեն մեր քաղաքացիները եւ Տիկին Վարդանյանը իր հրոսակախմբով, չգիտեմ քանի հոգով հետապնդում էր իր երեխային կերակրելու համար տուն շտապող Սոնա Ղազարյանին հարվածելով մեքենային, չգիտեմ ինչ, այ հիստերիկան է դա Տիկին Վարդանյան։ Երեկվանից մեզ հարգելի գործընկերներ ասում են, այ դուք խաբվել եք, դատախազը ձեզ խաբել է, աստղիկներ չկան, դուք ձեր գործընկերոջը անձեռնմխելիությունից զրկել եք հավատալով դատախազին։ Ես չէի ակնկալում, որ Տիկին Վարդապետյանը պետք է աստղիկները բերեր մեզ ցույց տար եւ մենք ասեինք լավ, վիճարկեք բովանդակությունը, ձայնագրության արկայությունը, ոչ թե աստղիկների արկայությունը։ Ես չգիտեմ աստղիկներ կան թե չէ։ Բայց օրինակ մարտի 1-ի զոհվածների դիակներ հաստատ կան, չէ՞ Տիկին Քլոյան։ Կան չէ դիակներ։ Այդ որ մարտի 1-ի մասին եք խոսում, պարոն Դանիելյանը հիսերիկ ելույթից հետո գնաց, ցավոք, ոնց կարա Ռոբերտ Քոչյանի ցուցակով падգամավորը մարտի 1-ից խոսի, լավ։ Հասկացանք Քոչյանն ասում է մեզ մսխել ենք, մեր կարբանները մեզ մաշացրել ենք։ Հերիքա, այնքան եք մաշացրել, պետք չի մաշացնեք։ Հերիքա, էլի շարունակեք մաշացնել։ Մարտի 1-ի մասին են խոսում։ Երբ որ զորքը, զինվորը հանվել էր քաղաքացու դեմ։ Ասում են բացահայտված չի, քաղաքացիներին հրահրել են, քաղաքացիները, չգիտեմ, ինչ են արել, միեդով արդեն ապացուցված է, որ ցուցարարները եղել են խաղաղ։ Միեդով սա արդեն ապացուցված հանգամանք է, ամոթ է այդ մասնակից քաղաքացիներին, զոհվածների հիշատակը հարգեք ու նման բաներ մի շահարկեք։ Էլ չեմ ասում կոծկելու հանգամանքը եւս մարտի 1-ի հետևանքները կոծկելու հանգամանքը եւս ապացուցված է։ Ինչպես էին փամփուշտներ փոխել ու մնացածը։ Կամ սահմանադրության պահպանումից խոսացող մարդիկ, իրանց համար խնդիր չի, որ սահմանադրությունը խախտվել է նրանով, որ զորքն է հանվել քաղաքացու դեմ։ Բայց վերադառնալով մեր ոչխարներին, Գալստանյանի ձայնագրությանը։ Ասում էր երեք պարոն Գեղամը Մանուկյան, ասում էր, այ մարդկանց մտածել եք ուզել են գնդակահարեն այդ մարդիկ։ Ես մտածում եմ, որ ես անկեղծ մտածել եմ, որ մտածել են իշխանության ներկայացուցիչներին գնդակահարել, ես այդ տպավորությունն եմ ունեցել, բայց հետո, երբ որ դուք ստացաք ամբողջական ձայնագրությունը ու հրապարակեցիք, ձեր փորած փոսը ընկաք, որովհետև պարզվեց ոչ թե իշխանության ներկայացուցիչներին, այլ կամայական մարդկանց էիք ուզում գնդակահարեին, էիք չէ, էին ուզում գնդակահարել, որոնք չէին հավատալու ձեր քարոզչությանը, անգամ ձեր թիմակիցներին գնդակահարելու հետ կապված, կամ այն մեքենաների վրա յուղ լցնելու հանգամանքը, մեքենաներ շրջելու ձայնագրության հատվածը, երկիրը քաոսի վերածելու հատվածը, այդ նույն աստղիկների հատվածը, ինչու չեք հրապարակում, այդ ձայնագրության այդ հատվածը, ինչու չեք հրապարակում, դուք դատարանից ստացել եք իրավունք հրապարակելու այդ ձայնագրությունները, թե որ ձայնագրությունները հրապարակել եք ավելի վատ վիճակում կհայտնվեք։ Կամ եթե ձեր արդարները վստահ են, որ ապացույցները մտածածին են, ինչու են խոչընդոտում ու անիմաստ ձգձգում այդ դատական հայցերը, միջնորդություններ են ներկայացնում եւ դատաքննական փուլ չի մտնում գործը, որովհետեւ ձեզ այս թեման ձեզ համար շահարկման, քաղաքական շահարկման առիթ է, որովհետեւ ձեր բերանի մեջ ծամոն է այս հոգեվորականների թեման, բայց մեղադրյալի հարցերը պետք է հնչեն
դատարանում, ոչ թե ազգային ժողովի ամբիոնից։ Այ եթե չխոչընդոտեն ու այդ հարցը շարունակվի քննվել դատարանում, հրապարակավ կտեսնի ժողովուրդը բոլորը, դուք էլ կհամոզվեք, որ այդ բոլոր փաստերն ոչ թե մտածածին են եւ այդ շահարկման նյութից կզրկվեք։ Այ դրա համար էլ գործը չեք թողում, որ դատարանում շարունակվի, որովհետեւ սպասում եք տեսնեք հունիսի 7-ին ինչ կլինի։ Կամ հոգևորականների ծեսերի մասնակցության խաթարումից են խոսում տևական ժամանակը։ Ու խոսում են նույն էլի դաշնակցականները, որոնք ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Շիրակի թեմի առաջնորդի խոսքը սահմանափակեցին։ Մարդը ազատ էր, խոսում էր, ծեսերին էր մասնակցում, տարան Երկիր մեդիա, իրանց կուսակցական լրատվամիջից հարցազրույցը վերցրեցին ու չհրապարակեցին։ Ինչի եք սահմանափակում այդ մարդու ազատ խոսքի իրավունքը։ Բայց տիկին դատախազ իրականում շատ գնահատելի է ձեր հսկայածավալ աշխատանքը, որքան էլ ոմանք փորձեն այս ամբիոնից դա փոքրացնել։ Ասում են, այ ընդհանրապես ապօրինի գույքի բռնագազման գործով մեկ վճիռ կա։ Հատուկ մոլորեցնելով հասարակությանը ու չասելով, որ այդ օրենքը իրենք են բռնած տարել ու վիճարկել սահմանադրական դատարանում։ Ու ընդհանրապես ամիսներ առաջ է սահմանադրական դատարանը եզրակացություն տվել, որ այդտեղ սահմանադրականության հետ կապված խնդիր չկա։ Այ դա չեն ասում։ Իդեպ այդ ձեր բռնածներից մեկն էլ այսօր կալուգացի օլիգարխի շահերն է պաշտպանում, բանա, բայց այդ մի դրվագել էլի ասում, այդ որ բոլորով միասին այդ նույն մետադիչկան եք սկսում, նույն օրը նույն ժամին թիրախավորել, այ դա շատ ծիծաղալի է։ Այդ ոնց եղավ, որ նույն օրը նույն ժամին սկսեցիք բոլորով 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին խոսել։ Ոնց եղավ։ Մենք ենք, մեր թիմն է բանակցում, ասում ենք տենց բան չկա։ Անգամ ադրբեջանցի պաշտոնյան ուրիշ ժամանակ ինչ որ մի ՀԿ-ի գործավարի խոսքը կբերեք ստեղ կթիրախավորեք, այդ բանը կանեք, կշահարկեք։ Բա Ադրբեջանի խորհրդարանի պաշտպանության հանձնաժողովի նախագահը խոսել ու ասել է նման բան չկա։ Վերադարձի, վերաբնակեցումը իրատեսական չի։ Անգամ ասել է, որ դա Հայաստանում ներքին այդ շահարկման լարվածություն առաջացնելու համար է ընդհանրապես այդ թեման, նման թեմա չկա։ Ու ինձ համար ամոթ է, որ ձեր ադրբեջանամետ թեզերը հերքում է ադրբեջանցին։ Բայց քանի որ շատ ժամանակ չունեմ, ուղղակի ուզում եմ վերջում ասել, որ մի ձգձգեք այդ դատական գործերը անիմաստ, թողեք թո հաջորդ փուլը անցնի գործը դատարանում եւ մենք բոլորս լսենք արդեն ապացույցները, որովհետեւ միևնույն է հունիսի 7-ին սպասելու կարիք չկա, դուք արդեն իսկ պարտված եք եւ եւս մեկ անգամ ձեզ մերժելու է քաղաքացին։